Ես Մանե Կիրակոսյան եմ, 13 տարեկան։ Ես ապրում եմ Գեղարքունիքի մարզ Գյուղայգուտում, այնտեղ ապրում եմ մայրիկիս և եղբորս հետ։ Ես Էդգարն եմ, 10 տարեկան, ես ապրում եմ իմ ծնողների հետ, իմ եղբոր, մայրիկիս, պապիկիս, տատիկիս և իմ քրոջ հետ։ Մենք ապրում ենք Իջևանում։ Ես Լուսինե Աղաբաբյանն եմ, 12 տարեկան, Արմավիրից, ապրում եմ Քարակերտ գյուղում։ Ես Արամ Ղազարյանն եմ, ծնվել եմ Ղարաբաղում, հետո ընտանիքով տեղափոխվել ենք Մեծամոր, մենք Մեծամորում ապրում ենք երկու քույրիկս, եղբայրս, հայրիկս և տատիկս։ Ես արդեն 3 տարի է ապրում եմ Իջևանի Սոսմանկական գյուղում, մայրիկս չունենալով համապատասխան միջոցներ ինձ բերեց այստեղ։ Որ սկզբից եկա, իմ համար շատ դժվար էր, առանց մամայից չէի կարող անմնայի, բայց հետո հարմարվեցի այստեղ։ Իմ մայրիկը աշխատանք չի ունեցել, մեզ բերել այստեղ, որ ինքը կարողանա աշխատանք գտնել և մեզ մի օր մեզ ասեղից անելու է, համ մենք ուրախ կլենք համել ինքը։ Մաման դեռ աշխատանք չի գտել, բայց եկել էր մեզ տեսել, ասել այս աշխատանք դեմ գտնի, որ ձեզ անեմ։ Հա, հավատում եմ, ես ամեն ինչ էլ հավատում եմ։ Տանիքի մեջ մի քիչ խնդիրներ եղան, դրա համար էլ եկանք այստեղ։ Եվ այստեղ 3 տարի է, ինչ մենք գալիս ենք այստեղ։ Դե սկզբից հաշատ ենք կարոտում, հետո արդեն ընտելացանք։ Կարոտում ենք հայրիկին, մայրիկին, բոլորին, տատիկին։ Մենք 11 երեխա ենք, մեր տան միակ աշխատողը հայրիկն էր, հայրիկը չէր կարողանում մեր 11 երեխաներին է պահել, մենք այդքան էլ լավ չենք ապրում, դրա համար մայրիկը որոշեց և մեզ բերեցին Սոսմանկական գյուղ, որ մենք այստեղ ապրանք։ Սոսմանկական գյուղերը ստեղծվել են 1949 թվականին, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Ավստրիայում և շուրջ 70 տարի է ամբողջ աշխարհում գործունեությունը իրականացնում։ Աշխարհի 135 երկրում այսօր սոսմանկական գյուղերը արդեն գործում են։ Հայաստանում սոսմանկական գյուղերը սկսել են իրենց գործունեությունը Սպիտակի ավերիչ երկրաշարժից հետո։
Երբ որ երկրաշարժից հետո մնացել էին առանձնողական խնամքի երեխաներ եւ պետք էր այդ երեխաներին թե հոգեբանական աջակցություն, թե ծնողների դաստիարակություն եւ դրա պատճառով սոսմանկական գյուղերը սկսեցին իրենց գործունեությունը Հայաստանում արդեն իսկ 30 տարի։ Ինձ ասում էր, որ ես քեզ բերել եմ ըստեղ, որ դու լավ ապագա ունենաս, լավ սովորես դպրոցում ու որ մեծանաս լավ մարդ դառնաս, ես էլ քեզնով հպարտանամ։ Մի քիչ ճղայնանում էի, նեղանում էի, բայց ամեն ինչ անցավ։ Մամայից էի նեղանում, հետո որ մի քիչ մեծացա, արդեն հասկացա, որ չէր կարողանում ինձ պահել, դրա համար էլ բերել էր ըստեղ։ Այն մարդիկ, ովքեր ասում են, խի ես երեխուն տարել ընդեղ մենակա, իսկ հետո որ տեսանի մեջ, թե ուսման մեջ, թե ամեն ինչով փոփոխություններ կան, արդեն բոլորն ասում են, լավ ես այլ, որ տարել ես, ընդեղ երեխան լավ ապագա կունենա։ Մայրիկս առաջ ավելի շուտ էր գալիս, որ շատ չկարտեմ, իսկ հիմա որ հարմարվել եմ, ինքը աշխատում է, բայց էլի շուշուտ գալիս է, միջոցառումներ որ լինում է, գալիս է նայում է, որ կարոտում է, լացում է, այդ ժամանակ չէի կարում ինձ զսպեի, սկսում է լացել, բայց հիմա կարողանում եմ, ու էլ չեմ լացում։ Որ իմ մայրիկը վերեց, ես լացեցի, որտեղ իմ մայրիկը որ գնաց, ես առանց իմ մայրիկի չէի կարող ապրել, որտև ես իմ մայրիկը շատ եմ սիրում։ Իմ քույրիկն էլ լացում, ես իմ քույրիկին ասացի, որ մի լացի, մաման կգա մեզ կտանի էլ, կգա կտեսնի էլ, ու ես որ հավատում է, իրան էլ ասացի, որ ինքն է հավատա, որ մաման գալու է մեզ տեսնի ու տանի։ Հայրիկը ասում է, որ մենք պետք է իրար հետ միշտ լինենք, իրար օգնենք և մեր ամեն ինչով իրար հետ կիսվենք։ Որ մենք եկանք, ես մի քիչ տխրեցի, որ իմ հայրիկի և մայրիկի հետ չէր, մի քիչ էլ ուրախացա, որ լավ կարողանամ ապրեմ այս սոսմանկական գյուղում։ Երբ իմ ծնունդը եղավ, այդ օրը հայրիկս եկավ այստեղ, մենք նրան տեսանք և նրա հետ է եկել նաև մեծ եղբայրս, մենք նրան տեսանք և ասացինք, որ նրանք շատ են կարոտել ու էլի սկսեցինք դիմանալ, ինչով որ արձակուրդները տան։ Մի օր նա պետք է գար մեզ տաներ, զանգահարեց քույրիկին, ասաց, որ այդ օրը չի գալու, արևիկը քույրիկս մի քիչ հուզվեց, բայց հետո պապան ասաց, որ կատակերանում հիմա գալիս է, մենք էլ ուրախացանք ու սպասեցինք մինչև, որ եկավ, հասավ մեզ մոտ։ Անցած տարի իմ դասընկերներով խաղացել էինք իրար հետ, գաղտնինք էինք խաղացել, ու երեխեքն ասեցին, ինչ նվեր կուզես, ասեցի ես իմ ամենամեծ նվերն են կլինի, որ ես իմ մամային տեսնեմ, ու իրանք նենց կազմակերպեցին, զանգեցին իմ մամային, որ իմ մաման կա, բայց ես ոչ մի բան չէի իմացել, հետո որ ֆիզկուլտ էինք անում խաղում, դասընկերուհիներս իմ աչքերը փակեցին, այդ սպորտզալից դուրս հանեցին, ես որ մայրիկս տեսա շատ ուրախացա։ Դրա համար ես իմ դասընկերուհիներին շատ եմ սիրում, որովհետև իրանք իմ համար նենց ակնկալ արեցին, որ ես այդ չեմ կարող մոռանալ։ Առաջին գյուղը 30 տարի առաջ բացվեց Կոտայքի մարզում, Կոտայք գյուղում,
եւ արդեն իսկ 30 տարվա ընթացքում բազմաթիվ երեխաներ են դուրս եկել մեր գյուղից եւ կյանքում իրենց տեղն են գտել որպես հաջողված բիզնեսմեններ, հաջողված նկարիչներ, դիզայներներ, տարբեր ոլորտներում ունենք երեխաներ, ովքեր որ արդեն հասել են ինքնաբավության, երբ ապրում են իրենց ընտանիքների հետ։ Երկրորդ գյուղը բացվել է Տավուշի մարզում, Իջևան քաղաքում 2009 թվականին։ Երկու գյուղերից բացի մենք գործում ենք նաև Երևան քաղաքում, մասնավորապես Արաբկիր և Քանաքեռ Զեյթուն համայնքներում, ինչպես նաև Տավուշի մարզի Նոյեմբերյանի և Բերդ համայնքներում, որտեղ իրականացնում ենք ընտանիքների ամրապնդում։ Դե հայրիկս միշտ ասում է, որ պետք է ամեն մարդու հանդեպ բարի լինել, մեծերին հարգել, նաև ուշադիր լինել, որ չնեղացնեն քույրերին, պաշտպանել քույրերին, եղբայրներին, նենց լինել լավ մարդ, ազնիվ։ Տխուր եմ, մանթատ խոզում էի, որ մաման գար ինձ տեղից հաներ, ճնար տխուր եմ, բայց հիմա էլ չէ, շատ ուրախ եմ, իմ օրը շատ լավ անցնում, հետո էլ ես ինձ շատ ուրախ եմ պահում, որ իմ մամաս չտենա, որ ես տխուր եմ ու ինքն է չտխրի, ես ուզում եմ, որ ինքն էլ իմ եղբայրներ շատ ուրախ լինեն ու չտխրեն։ Մենք տեսանք, որ այստեղ շատ լավ երեխաներ, մանկավարժներ կան, սոված չենք մնա, հագուստ կունենանք, և դրա համար էլ մեզ բերեցին ՍՕՍ մանկական գյուղ։ Այս կենտրոն այցելում են այնպիսի երեխաներ, ովքեր վատ են ապրում, կամ ծնողները հիվանդ են լինում, չեն կարողանում իրենց երեխաներին խնամել։ Քանի որ ՍՕՍ մանկական գյուղերը բացի շուրջօրյա խնամքից և կարճաժամկետ խնամքից իրականացնում են նաև ընտանիքների ամրապնդման ծրագրեր, մեր աշխարհագրությունը այդ մասով ավելի ու ավելի մեծանում է։ Ինչ է իրենց ներկայացնում ընտանիքների ամրապնդումը։ Ընտանիքների ամրապնդումը այն ընտանիքների աջակցությունն է, որոնք կանգնած են մանկալկության շեմին։ Այսինքն, եթե չլինի ՍՕՍ մանկական գյուղը, չաջակցի այդ ընտանիքներին, երեխաները կարող են հայտնվել խնամք իրականացնող հաստատություններում, թե պետական, ինչու՞ չէ նաև այլընտրանքային խնամքի մոդել հանդիսացող ՍՕՍ մանկական գյուղի մասնաճյուղերից որևիցե մեկում։ Աջակցության տիպերն են նյութական, առողջապահական, կրթական, սոցիալ-հոգեբանական, ցանկացած ընտանիքի համար կազմվում է ընտանիքի անհատական զարգացման պլան և երեխայի անհատական զարգացման պլան, որի արդյունքում մենք ընտանիքին մոտենում ենք թիրախային և տարբեր տիպի աջակցություններ են ստանում ընտանիքները։ Այստեղ տարբեր տներում տարբեր քանակի երեխաներ են ապրում, կան երեխաներ, ովքեր մենակ են, կան երեխաներ, ովքեր իրենց քույրերի և եղբայրների հետ են։ Այստեղ տները առանձին են, ամեն մարդ ապրում է այնպես, մեզ խնամում են այնպես մեր ՍՕՍ մամանի և ՍՕՍ մորաքույրը, ինչպես իրենց երեխաներին, մեզ այնպիսի խրարտներ են տալիս, ինչպես իրենց երեխաներին, ու իրանք ուզում են, որ մենք մեծանանք, լավ մարդ առնանք, ու իրանք են նույնպես մեր հարազատ ծնողի պես մեզնով հպարտանան։ ՍՕՍ մանկական գյուղի անձնակազմը երեխաների երազանքը իրականացնում է և կարողանում են երեխաներին այստեղ ապահովել ամեն ինչով։ Ի սկզբանե ՍՕՍ մանկական գյուղերը իր գործունեության սկսեցին
սոս մայրերի միջոցով և սոս մոր օգնականների միջոցով։ Սոս մայրը դա սոս ընտանիքի ղեկավարն է, որը որ վարում է և ընտանեկան բյուջեն, և զբաղվում է երեխաների դաստիարակությամբ, երեխաների առօրյան կազմակերպելով։ Սոս մոր օգնականը օգնում է սոս մորը, որպեսզի կարողանան խնամքի տակ գտնվող երեխաների և բարեկեցությունը ապահովել և այն պահանջները, որը որ անհրաժեշտ է ցանկացած ընտանիքում։ Այն կանանք, ովքեր մեզ խնամում են, մենք նրանց անվանում ենք մայր, որովհետև մենք իրենցից ստանում ենք այն ջերմությունը, ինչը ստանում ենք մեր ծնողներից։ Նրանք մեզ հետ վարվում են այնպես, ինչպես մեր ծնողները, և մեզ դաստիարակում են այնպես, ինչպես նրանք իրենց երեխաներին։ Որվա մեջ ուտում ենք 3 անգամ հաց և միրգ քաղցրավենիք, իսկ եթե սովածանում ենք, կարող ենք վերցնել ինչ-որ մի բան ուտել։ Որ ես եկա ստեղ, անթատ մտածում էի, որ հիմա էլ հաց եմ ուտում, մտածում եմ տենամ, կարողա աղբերը, եղբայրս կամ մայրիկս չի կերել, կամ գնաց աշխատում այդ ժամին ինքս սոված, թե չէ, ես ամեն ինչի մասին մտածում եմ, դաժե որ դպրոցում բուֆետից բան եմ առնում, ուտում եմ, մտածում եմ տենամ եղբայրս էլ ա առել հիմա ինքը ուտում ա, թե չէ։ Մենք այստեղ մուտք բան են տալիս, մենք մեր տանը այդպես չենք սնվել, բայց որ մենք եկանք ստեղ, ես առաջ տխուրի, բայց հետո արդեն ուրախացա, ինձ այստեղ շատ լավ եմ պահում։ Որ ես տանն էի ապրում, ինձ չէր ասնում, ես մամային չէի ասում, որ ես սոված եմ, ասում ի՞նչ է սոված չեմ, ու իրիկոնը պարկում ու քնում էի։ Սոված միջև մայրիկս կարողանար հաց առնել, որ մենք ուտենք։ Որ մաման գալիս է, ես իրան ասում եմ ստեղամ ու բան են տալի և ուրախ եմ, որ ես չեմ կարողացել մեր տանը հաց չի եղել, բայց որ եկա ստեղ ամեն օր հաց եմ ուտում ես այստեղ։ Մամաս հանգիստ է, որ մենք այստեղ ենք ու լավ սնվում ենք, բայց իմ մաման էլ այս աշխատանք դի գտնի, ոնց որ այստեղ եմ պահում, նույն էլ տանը այս ձև կարողանա մեզ պահել։ Իմ հայրիկը շատ ուրախա, որ մենք այստեղ ենք, որ մեզ լավ պահում են, ամեն ինչով էլ ապահովում են։ Այստեղ սոս ընտանիքում մենք ունենք մամա և մորաքույր, նաև այստեղ ապրում են ուրիշը երեխաներ, որոնց հետ մենք շատ լավ ենք վերաբերվում, իրանք էլ մեզ հետ են լավ վերաբերվում, մամա և մորաքույրներն էլ մեզ հետ շատ լավ են վերաբերվում, մենք նրանց շատ սիրում ենք ու շատ հարգում ենք։ Միշտ մեր մորաքույրին դիմում ենք, որպեսզի մեր լավ ուտեստները գնի և կարողանա դրանք պատրաստել, իսկ նա միշտ դրանք գնում է և պատրաստում է։ Այստեղ օր չի եղել, որ ես սոված քնեմ կամ ինչ-որ բան լինի, ես այստեղ միշտ կուշտ եմ քնում ու կուշտ եմ։ Ես ինձ զգում եմ ինչպես իմ ընտանիքում իմ հայրիկ-մայրիկի հետ և իմ քույրիկների և եղբայրների հետ։ Thank you.
Մենք Սոս մանկական գյուղում ապրում ենք իմ Սոս հայրիկի հետ, Սոս մայրիկիս հետ և Սոս մուրակույրի հետ։ Իմ հայրիկն ու մայրիկը ինձ շատ ջերմ են վերաբերվում, նրանք ինձ շատ են սիրում և ես էլ նրանց եմ շատ սիրում։ Որ հիվանդանում եմ, իմ Սոս մայրիկը գալիս է և ինձ բուժում է, անհանգստանում է ինձ համար։ Իմ Սոս մայրիկը և հայրիկը մեզ համար հոգ են տանում, ինչպես նաև բոլոր ընտանիքներում։ Մենք ընտանիք ենք ստեղծում երեխաների համար և դրա վառ օրինակը նաև որ երեխան մեծանում է իրոք ընտանեկան մթնոլորտում։ Քույր եղբայրները ապրում են միասին, քույր եղբայրները ապրում են մեկ ընտանիքում։ Լինում են դեպքեր, երբ որ մի ընտանիքից գալիս են 7 երեխա, 6 երեխա և այդ երեխաները միանշանակ ապրում են մեկ ընտանիքում, որպեսզի քույր եղբայրները հասկանան, թե ինչպիսի մոտեցում պետք է ունենան, ինչ դաստիարակություն պետք է ստանան, և դա մեր համար շատ-շատ կարևոր է։ Ես շատ ուրախ եմ, որ մենակ չեմ, իմ քույրիկները և եղբայրները այստեղ են։ Ստեղ նաև երեխաներ կան, որ քույրիկ աղբեր չունեն և իրանց հետ ավելի դժվար է, քան ինձ հետ, որովհետև ես գոնե քույրեր եղբայրներ ունեմ, դրանք ինձ կարող են խորհուրդ տալ, իսկ ով չունի, դրա համար է տխուր, որ չի կարող նրան խորհուրդ տալ իր քույրը կամ եղբայրը։ Հայրիկիս համար ավելի դժվար է, ընդեղ իր համար ոչ ոք չկա, բացի մեզնից և տատիկից։ Իսկ այստեղ մենք բոլորս իրար հետ ենք, բայց էլի կարոտում ենք հայրիկին։ Ես ուրախ եմ, ու ես կցանկանամ, ով չի կարողանում ապրել, իրանց երեխաներին չի կարողանում պահել, դող բերեն այստեղ, միջև իրանց մամաններն էլ կարողանան աշխատել, որ իրանց երեխաներին հանել։ 2013 թվականին առաջինը Իջևանում փորձեցինք ստեղծել ընտանիք ամուսնական զույգերի մոդելով։ Ամուսիններ, ովքեր որ խնամք կվերցնեն մաքսիմում 6 կամ 7 երեխաների մեկ ընտանիքում և կսկսեն զբաղվել երեխաների դաստիարակությամբ և երեխաներին հասնել իրենց նպատակին։ Ինչն է լավա։ Օրինակ, այստեղի մորաքուրներն էլ են շատ լավը, մամաններն էլ։ Ես որեկա առաջ ստեղ, իմ մորաքուրի ինձ համար կոշկ առավ, ես շատ ուրախացա, որ այսպիսի շորեր ունեմ և կոշկներ։ Ամեն անգամ մեր Սոս մամաները կամ մեզ իջացնում է խանութ կամ բերում են, մենք տանն ենք փորձում։ Մեր համար ստեղ ամեն ինչ շատ լավ է, շատ սիրուն, շորեր առնում են։ Որ տանի ժամանակ այդքան էլ չէին նեղում, մտածում էի, որ մամաս գումար չունի, չի կարողանում առնի, բայց ընթացքում մայրիկս մեր համար շորեր էր առնում, մենք հագնում ենք մենք դպրոց ձմեռներ, անընդհատ մամաս, որ գումար չէ լինում, պարտքով էլ մեր համար կոշիկներ էր առնում, շորեր առնում, որ մենք հագնեինք, գնայինք դպրոց, մեր ոտքերը չմրսեր, մենք էլ չհիվանդանայինք։ Ճիշտ է, մայրիկս շատ պարտքեր էր ունեմ տենց, բայց հետո մեր մասի մտածում էր, ամեն ինչ առնում էր, հետո աշխատում էր, հետո պարտքերը փակում էր։ Thank you.
Մայրիկը հանգիստ է, որ մենք այստեղ տաք ճաշ ենք ուտում, տաք շորեր ունենք, ամենքս մեր ննջարան ունենք։ Եվ ամենակարևորը ես իմ հարազատ քույր և եղբայրների հետ եմ։ Մենք նաև նրա համար ենք այսքան ուրախ, որ մեզ թույլատրություն են տալիս, որ երբ ուզենանք, որ պահին լինի, զանգենք հայրիկին և կարոտություն կունե այդպես առնենք։ Երբ որ տանեի ապրում, այնտեղ ես վատ էի սովորում, որովհետև լավ չէի տենում, չէի կարում գրատախտակի ճիշտ արտագրեմ, այդ ժամանակ մամաս տարավ ինձ բժշկի, բայց որ գումար չուներ, չէր կարում շուշուտ տաներ, ակնոցել չէր կարողանում առներ։ Այստեղ ինձ ամեն տարի տանում են հիվանդանոց, ակնոցներս փոխում եմ ու շատ լավ եմ տենում, դրա համար կարում եմ դպրոցում լավ սովորեմ։ Երբ որ եկա այստեղ, իմ առաջ պայմանդրեցի, որ պետք է դպրոցում շատ լավ սովորեմ, որ մեծանամ կարողանամ լավ մասնագիտություն ձեռք բերել ու իմ ընտանիքին ամեն ինչով օգնել։ Սոս մանկական գյուղերի խնամքի ներքո հայտնվում են 3-ից 13 տարեկան երեխաներ, ովքեր որ մնացել են առանց ծնողական խնամքի։ Եվ կապ չունի, երեխաները ունեն հաշմանդամություն, չունեն հաշմանդամություն, այսինքն այն երեխաները, ովքեր որ ունեն մեր կարիքը, մենք փորձում ենք խնամք իրականացնել այդ երեխաների։ Խնամք իրականացնում ենք մինչև 23 տարեկան, բայց 2-3 փուլերով։ Կլասիկ տարբերակում Սոս մանկական գյուղերը մինչև 15 տարեկան երեխաներին խնամք էր իրականացնում գյուղերում։ 15-ից հետո երեխաները տեղափոխվում էին երիտասարդական տներ մինչև 18 տարեկան և 18 տարեկանից հետո անցնում էին կիսանկաղ բնակության փուլ արդեն մինչև 23 տարեկան։ Այսինքն մենք ամեն ինչ անում ենք, որ մեր խնամքի տակ եղած երեխաները հասնեն ինքնաբավության։ Մենք այստեղ ոնց որ մեր տանը լինենք, նույն միջավայրնա, կարող ենք իրար հետ ազատ խոսալ, մայրիկները մեր շորերը լվանում են, արթուկում են։ Այստեղ իմ Սոս մորաքույրը և Սոս մայրիկս ինձ խորհուրդ են տվել, որ երբեք չհանձնվել, միշտ առաջ գնալ, կյանքին բաց աչքերով նայելու, եթե ինչ-որ մեկը մի բան ասում, դրանից չնեղվել ու ին անձապացուցել, որ այդ տենց չի, ոչ մեկի հետ կռիվ չանել։ Այստեղ մեր համար ամեն ինչ լավ է, մենք համով բաներ ենք ուտում, մենք մաքուր ենք լինում, լողանում ենք, մենք մաքուր շորեր ենք հագնում, եթե մենք այստեղ ինչ-որ մի սխալ բան ենք անում, մեզ չեն խփում, մեր վրա չեն գոռում, հանգիստ բացատրում են, սիրելով բացատրում են։ Մեր համար իրանք ամեն ինչ անում են, որ մենք չմտածենք, որ մենք ստեղ ենք, ամեն ինչի զրկված ենք։ Իրանք նենց անում են, որ մեր համար շատ լավ անցնի, մենք չնկատենք, որ մեր ծնողներից հեռու ենք։ Առանձին պարապունքների, Սոս մանկական գյուղը Ադվարձը վճարում է, ու ես գնում եմ քինգբոքսի, ու ես դառնալու եմ աշխարհի լավագույն չեմպիոններից մեկը։
Ես այստեղ հաճախում եմ երաշտական դպրոց եւ դոհոլի վարձը մենք չենք մուծում, սոսմանկական գյուղի աշխատողներն են մուծում։ Սա մեծ օգնություն է, որովհետեւ այստեղ երեխաները ոչ միայն նոր շորեր են հագնում, գրենական պիտույքներ են ունենում, թե դպրոց են հաճախում, բայց նաեւ գնում են այսպիսի խմբակների։ Ես համոզված եմ, որ ապագայում դառնալու եմ հայտնի եւ ֆուտբոլիստ եւ դհոլիստ հայտնի, որն ինձ ճանաչել ողջ աշխարհը։ Այստեղի մանկավարժներին ինձ հետ շատ լավ են վերաբերվում, հենց նրանց շնորհիվ է, որ ես հաճախում եմ այսպիսի խմբակների, ես նրանց շատ լավ սիրում եմ եւ շատ հարգում եմ, որովհետեւ եթե նրանք չլինեն, ես չէի կարողանա հաճախել այսպիսի խմբակների եւ չէի ապրի այսպիսի լավ պայմաններում։ Այստեղ շատ լավ անցնում, շատ հանդեսներ ալինում, որին ես մասնակցում եմ, լինում սպորտլանդիա օլիմպիական խաղեր ալինում, եւ այստեղի աշխատողները միշտ ասում են, որ պետք է բարի լինել եւ լավ լինել, թե կյանքում, թե հիմա։ Սոսմանկական գյուղում ես շատ բան եմ սովորել, հաճախում եմ բազմաթիվ խմբակների եւ 4 տարի է, որ ես դաշնամուր եմ գնում։ Դա իմ երազանքն էր, որ ես գնամ դաշնամուրի։ Նաև ես գնում եմ ձեռագործի։ Ես ուզում եմ դառնամ և դաշնակահարուհի, և վարսավիրուհի, կարողանում եմ հյուսել, մազեր, ֆենել և ներկել։ Սոսմանկական գյուղերը ի սկզբանե սկսվել են ֆինանսավորվել տարբեր տիպի ֆոնդերի միջոցով եւ մեր միջազգային դոնորների շնորհիվ արդեն 30 տարի հայկական սոսը կարողանում է աշխատել, դաստիարակել երեխաների եւ հասցնել իրենց նպատակին։ Սոս Հայաստանը հիմնականում ֆինանսավորվում է Սոս Ֆրանսիայի միջոցների հաշվին եւ միջազգային այլ ֆոնդերի հաշվին, որը հայթայթում է մեզ համար մեր միջազգային կազմակերպությունը։ 30 տարվա ընթացքում առաջին անգամ արդեն մայիս ամսվա սկզբից մենք ունենք փոքր, բայց պետական արդեն իսկ աջակցություն։ Ես շատ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր կառուցել են այս բարեգործական հիմնադրամը եւ որի շնորհիվ մենք կարողանում ենք այստեղ ապրել։ Եթե չլիներ Սոսմանկական գյուղը, իմ կյանքը պայծառ չէր լինի։ Ստեղ ամեն լավ պայմանները ստեղծել են, որ մենք լավ ապրենք ու որ մեծանանք, հիշենք, որ լկան լավ մարդիկ, ովքեր մեր համար ցենց լավ բաներ են անում ու մեզ շատ լավ են դաստիարակում։ Մեր համար ամեն ինչ անում են, մեզ լավ տեղեր են տանում։ Ու ես շատ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր օգնում են, որ մեր կյանքը բարեկեցիկ անցնի։ Եթե չլիներ Սոս գյուղը, այստեղի երեխաները անութևան կմնային, նրանց ծնողները չեն կարողանա նրանց պահել։ Կարիքավոր բոլոր երեխաների համար ես կարոցեմ նմանատիպ Սոս գյուղեր, որպեսզի ապահովեմ եւ նրանք անութևան չմնան։ Ես չունեմ։ Ինչ։ Երազում։ Ես երազում եմ դառնամ վարսավիրուհի, որ մեծանամ աշխատելու վարսավիրուհի։ Ես երազում եմ, որ մեր ընտանիքը ոչ բանի կարիք չունենա, մենք լավ ապրենք։ Ես երազում եմ աշխարհի չեմպիոն դառնալ։ Ինչ չեմպիոն։ Քինգբոքսի աշխարհի չեմպիոն դառնալ։ Ես երազում եմ դերասան դառնալ։ Ասում եմ, ես ասում եմ, բայց Ես երազում եմ դառնալ հայտնի ֆուտբոլիստ, որոնց բոլորը տեսնեն ու որ ասեն, որ ես լավ եմ խաղում։ Ես ուզում եմ սիրած դերասան դառնալ։ Ես երազում եմ, որ կյանքում ապագայում դառնամ լավ մարդ,
որ իմ ապագան ես ճիշտ հասավորեմ ու այդ ես ինձ շարժվում որ պետական կարաննամ իմ ծնողին պահեմ։ Ես հավատում եմ, որ բոլոր երեխաների երազանքները կկատարվեն։ Այստեղ բոլոր երեխաները հավասար են, ոչ մեկ ոչ ցածրա, ոչ է բարձր, բոլորն էլ հավասար են։ Որոստեղ նոր երեխեք են գալիս, մենք իրանց հետ ընկերություն են ընկանում, որ իրանք իրանց շատ ազատ զգան, ու եթե ինչ-որ մի հարց իրանց մտահոգում է, իրանք մեզ տալիս են, իսկ մենք պատասխանում ենք, իրանց հետ շատ սիրալի ենք լինում, բոլորս մեկս մեկիս շատ ենք սիրում։ Ու եթե դպրոցում կամ ինչ-որ մի տեղ նեղացնում են, մենք բոլորը գնում ենք ու իրանց ենք պաշտպանում։ Սոս մանկական գյուղերը իր ստանդարտներով երեխաների համար ամեն ինչ ապահովում է։ Իմ կարծիքով երեխաների ամենա կարևոր բանը, որ դրա կարիք ունեն, դա ընտանեկան ջերմությունն է, որը որ իրականում մեր խնամք իրականացնող աշխատակիցները ապահովում են, և դրա համար մեր կարգախոսն է սիրող ընտանիք յուրաքանչյուր երեխայի համար։ Ես բոլոր մանուկներին կցանկանամ, որ իրենք ապրեն իրենց ծնողների հետ։ Ճիշտ է, ես գտնում եմ Սոս մանկական գյուղում, բայց ամենաթանկվանը ծնողի կողքին լինելն է։ Որ մամաս հիվանդ էր, գնացել էր հիվանդանոց, ես անթադ իր համար աղոթում էի, ես ամեն գիշեր իմ հարազատների համար աղոթում եմ, որ իրանց բան չլինի, իսկ Աստված իմ աղոթքն էլ լսում է։ Հայրիկս, որ գալիս էր մեզ արձակուրդներով տանի, ես նրան ասում եմ, որ կարոտում եմ նրան, և որ աղոթում եմ, խնդրում եմ, որ նրան երկար կյանք տա ու կարողանա մեզ սպահել, Բոլոր երեխաներին ցանկանում եմ երջանկություն, խաղաղություն, և որ իրանք են մեծանան, իրանք ծնողներին պահեն, ինչպես ես դեմ իմ ծնողին պահի, ու իրենց երազանքներն են իրականանան։ Ցանկանում եմ բոլոր երեխաները լինեն սիրված և պաշտպանված իրենց ընտանիքներում։ Ամբարանց ծունը վարվում է, ցանկում եմ շրջ առաջ ու շրջ առաջ։ Չէ, կորչուն է։ Մենք շատ ենք ուզում, որ մեր հայրիկը գա, մեզ տանի, և նույն պայմաններում, ինչպես Սոս մանկական գյուղում, կուզենամ այդպես էլ ապրեմ մեր տանը։ Ու ես կուզեմ, ինչքան իմ տատիկն ու պապիկը և մաման են մեզ պահել, ենքան է ես մեծանամ, աշխատեմ ու իմ ընտանիքը ինչքան մեզ պահել են, ենքան է ես իրանց պահեմ։ Ես համոզված եմ, որ մի օր կգա այն օրը, որ ես իմ մայրիկի հետ կապրեմ, դա կլինի իմ ամենամեծ երազանքը։ Մեր հիմնական նպատակը երեխայի բարեկեցությունն է և երեխայի ընտանիքում ապրելու իրավունքի իրականացումը։ Մեզ համար շատ կարևոր է, որ երեխան ապրի ընտանիքում։ Մամ,
ջան, ես քեզ շատ եմ սիրում։ Չտխրես, որ ես ստեղ եմ, ես ամեն ինչը ժամանակավոր է։ Ու կգա մի օր, որ մենք իրար հետ կապրենք։ Ես քեզ շատ եմ սիրում։ Պապ ջան, ես ուզում եմ, որ դու առողջ լինես։ Քեզ երկար կյանք եմ ցանկանում ու ուզում եմ, որ դու շուտ գաս մեզ տանես ու մենք քեզ չկարոտենք։ Մենք շատ ուրախ ենք, որ քեզ նման հայրիկ ունենք։ Մամ ջան, ես քեզ շատ եմ սիրում ու ես ուզում եմ, որ քո երազանքները ինչքան երազանք ունես, թող կատարվեն։ Պապ ջան, ես քեզ շատ եմ կարոտել, ուզում եմ, որ գաս, ես քեզ կարոտում եմ։